Shisha Samvel, Herne, Zaven, Hofse, Pagop, Daniel, Rosa, Marine, Olya. Լիլիթ Խաչատրյանը թվարկում է իր բոլոր երեխաների անունները ու թեև 11-րդ անգամ է մայրանում, սակայն զգացողությունների մասին չի կարող պատմել։ Բոլոր մայրերին էլ խորհուրդ է տալիս չվախենալ դժվարություններից ու շատ երեխաներ ունենալ։ Խորհուրդ ու դամար բոլորն էլ ունենան շատ դարձան երեխեն, ճիշտ է, ընտասկում դժվարություններ կլինի, բայց պետք է հաղթահարես այդ ամեն դժվարությունը։ 35-ամյա կինը նշում է, ոչ ինքը, ոչ ամուսինը հիմնական աշխատանք չունեն, միակ եկամուտ ընտանեկան նպաստն է, բայց չեն դժգոհում, կարողանում են երեխաներին պահել։ Հեղինեն երեխաներից առաջինն է տեսել փոքրիկ եղբորը, ասում է, շատ է նման եղբայրներից մեկին։ Նախավերջի եղբորս, եղբայրն իր երթագանությունից։ Շատ նման է, թե քտով, թե աչքերով։ Փոքրիկ Դավիթը Օլյա Խաչատրյանի 22-րդ թոռն է, ծնվել է 3 կիլոգրամ 600 գրամ քաշով։ Տատիկն ասում է, յուրաքանչյուր երեխա իր ղսմաթով է ծնվում, հետևապես չպետք է արգելել երեխային լույս աշխարհ գալ։ Մեծ քանձն է ընտանիքի համար այս երեխա ունենալը։ Դες կամարտիկը ոչ երեխա չունին, չէ՞։ Կուզեն ունենան։ Կարող ընտանիքում շատ երեխա կունենան, վաքսին ինչ օդի պայն, ասեմ ամեն երեխա իրան ղսմատ ունի։ Աստված որ երեխին տվել է, ուրեմն իրան հետ կուտա ղսմատը։ Նորացնին առաջինը տեսության է շտապել նաև Շիրակի մարզպետը, ով մեր օրերում 11-րդ երեխա ունենալը քաջություն է որակում ու փոքրիկի մայրիկին ծննդատնից դուրս գրվելուց հետո մարզպետարան հրավիրում։ Քերոսության է գնացել, ես հազիվ մարդիկ համով ակնաց համոզում եմ, որ մի երեխա բերեն, դուք սենց լավ օրինակ եք բոլորին ծառայա։ Գյումրու ծննդատան տնօրեն Վարդան Սարգսյանն արդեն չի էլ հիշում, թե իրենց հարկի տակ մեկ ընտանիքում 10-ից ավել որերորդ երեխան է ծնվում, նաև ուրախությամբ հայտնում են նման մի բարի լուրի էլ են սպասում։ Չկա այդպեսի երամսյավ, որտեղ մեկ-մեկ երեխա չենք ունենում նմանապես, ինչ ասեմ, մեր մայրերին, հատկապես բազմացիներին, ովքեր 10 և ավելի երեխա են նվիրել մեր հայրենիին, մեր ծննդատան դռները միշտ բաց են։ Մարդիկ, չգիտեմ, թե ժամանակին տուրք տալով, թե սոցիալ-տնտեսական վիճակի պատճառներով ձեռնպայ են մնում շատ երեխաներ ունենալով, բայց ցեղ մենք տեսնում ենք, որ կան բացառություններ, աստվածտա բացառությունը դառնա օնաչապություն ու վաղը մյուսօրը այն մյուսօրը մի կամ երկու երեխա ունենալը դառնա բացառություն։ Ու իհարկե 11 երեխան դա քաջություն է, հերոսություն է, պետք է սենց մարդկանց պայենք, փայփայենք, պետությունը պետք է փորձի նարավույնս օգնի։ Սպասում ենք եւս մեկին մոտակա 15-20 օրվա մեջ 12-րդ երեխայի ծնոտին ենք սպասում։ Ունենք նաև 9-րդին ենք սպասում, բայց նա մի քիչ ավելի ուշ։ Ավելի ուրախալի մեր բազմացի մայրից մեկը արդեն եկավ կակնեց հերթագրվեց որպես սղի։ 11-ն է թե 12-ը արդեն ես էլ եմ հաշիվները խառնել։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագից։